Ես երկար ժամանակ լուռ եմ եղել։ Շատ ես անհարմար եմ զգացել իմ տղայից, որտեւ ինքը աշխատում էր, ես չեմ էլ ասել, հիմա եմ ասում։ 29 տարի մաքուր միակ աշխատողը, որ ազգային ժողովում աշխատում էր, միջազգային վարչությունում, ամբողջ վարչությունը։ Ես ամաչել եմ իրանից ու իր ընկերներից, որ ես բարձրաձայնեմ սենց բաներ, բայց դու ինձ առիթ տվեցիր։ Ես ազգային ժողովի կողքով անցնում եմ, ամեն անգամ լաց եմ լինում, որ այդ շենքում տղեկ 29 տարի աշխատել է։ Միակ մասնագետ հենց այդ վարչ, ինչքան մարդ փոխվեց գնաց։ Այն Խոսրով Հարությունյան, Տիգրան Թորոսյան, Արմեն Խաչատրյան, բոլորի մոտ աշխատել է իմ տղան։ Ու հիմա ինքը չկա, շենքը կա, ու մի քանի տականքներ, որը կարա վաշխառություն, հենց իրանք ազգային ժողովում աշխատող են վաշխառու։ Ու էլ եմ ասում, ինձանով բոլոր վաշխառուները պիտի վերանան, բոլորի դատը, այդ օրենքը պիտի օրենք տնեն, մահապատիժը ոչ թե գլուխը կտրեն, այլ ձեռքը կտրեն։